Բագրատաշենի մաքսային կետ բաժինն է, կառույցի աշխատանքներին տեղում հետևելու համար մաքսային տարածքի այցելել ՊԵԿ նախագահը։ Շրջայցի առանցքում մաքսային հսկողության կազմակերպման գործընթացի հետ կապված հարցերն են, սկսած մաքսային ձևակերպումների օպերատիվությունից մինչև արտակարգ դրության պայմաններում տնտեսվարողներին մտահոգող խնդիրներ։ Կոմիտեի ղեկավարը հատկապես կարևորել է համավարակի պայմաններում գործառույթները պատշաճ իրականացնելու անհրաժեշտությունը, տնտեսվարողներին արագ և որակյալ ծառայությունների մատուցումը։ Զուգ, միս, ո՞նց է ձևակերպման ընթացքը, արագությունը։ Շատ նորմալ։ Երկար չեք սպասում։ Չէ, հիմա շատ լավ է։ Բագրատաշենի մաքսակետում Էդվարդ Հովանեսյանը շրջել է մանրակրկիտ զնման մասնաշենքում և հետաքրքրվել ռենտգեն զնման ռապիսկան սարքի բեռնատարների համար նախատեսված էլեկտրոնային կշերքների կիրառման արդյունավետությունից։ Վարչական շենքում ՊԵԿ նախագահը ծանոթացել է ծառայության աշխատանքային պայմաններին, մուտքի և ելքի ընթացակարգի առանձնահատկություններին։ ՊԵԿ նախագահը զրուցել է մաքսակետում ծառայություն իրականացնող բուժաշխատողների հետ, ովքեր հետևում են համաճարակային կանոնների պահպանմանը, ջերմաչափում այցելուներին և զուգահեռ իրազեկման աշխատանքներ տանում։ Շրջայցի ավարտին կառույցի պատասխանատուների և աշխատակիցների հետ տեղում քննարկվել են մաքսային ձևակերպումների արդյունավետության բարձրացման հարցեր։ Էդվարդ Հովանեսյանը կարևորել է մաքսային ծառայության շարունակական բարելավումն ու մատուցվող ծառայությունների որակի բարձրացումը։ Կոմիտեի ղեկավարը հանձնարարել է քաղաքացիներին սպասարկել արագ և որակով, բացառելով հնարավոր դժգոհությունները։ ՊԵԿ նախագահը վստահեցրել է, որ հետևողական է լինելու առաջադրված խնդիրների լուծմանը։ ՊԵԿ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։